Այնպիսի խախտում կատարելու դեպքում, որի համար օրենքով կարող է վարչական տույժ նշանակվել տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկելու ձևով, վարորդից վերցվում է վարորդական վկայականը, մինչև գործի վերաբերյալ որոշում կայացնելը և տրվում է տրանսպորտային միջոց վարելու իրավունքի ժամանակավոր թույլտվություն, որի մասին նշում է արվում իրավախախտումների վերաբերյալ արձանագրության մեջ։ Տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկելու մասին որոշում կայացնելու դեպքում վարորդական վկայականը չի վերադարձվում, իսկ ժամանակավոր թույլտվության գործողությունը երկարաձգվում է մինչև գանգատարկման ժամկետի լրանալը կամ գանգատի արդիվ որոշում կայացնել։ Հայաստանի Հանրապետությունում մշտապես չբնակվող անձանց վարորդական վկայականը վերցվում է մինչև գործով կայացված որոշման կատարում։ Տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկելու մասին որոշումը կախված խախտման տեսակից ի կատարեն ածում հետևյալ պաշտոնատար անձանցից որևէ մեկը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարածքային մարմինների պետերը և նրանց տեղակալները կամ նրանց կողմից լիազորված անձինք, ճանապարհապարեկային ծառայության ստորաբաժանումների հրամանատարները և նրանց տեղակալները, ճանապարհային ոստիկանության վարչական մասի, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով լիազորված պաշտոնատար անձինք։ Տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկելու մասին որոշումն ի կատարի ածվում վարորդական վկայականի և դրանքից կտրոնը վերցնելու միջոցով, եթե անձը զրկված է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից, իսկ եթե անձը զրկված է ոչ բոլոր տեսակի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից, ապա վարորդական վկայականում և դրանքից կտրոնում նշվում է, թե որ տեսակի տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից է նա զրկված։